Առայժմ մենք ենք ուզում ստացվի, հա։ Թե դուք եք ուզում։ Ձեր ագրեսիվությունը ինչ որ այս երիտասարդները շատ մոտ արեք, հա, որպես հայկին։ Մնացել եմ նստենք գլխներին։ Սա դուք ընդունում եք նորմալ բան, դուք ընդունում եք նորմալ բան։ Չէ, դուք ընդունում եք նորմալ։ Հայկինը ինչ կապ։ Ինչի՞։ Սա արգելապատնեշ է, չի կարելի ստեղ նստել։ Որ սա ինչի է ասում։ Հիմա դրված է, թե ինչի է, դա երկրորդ հարցն է։ Ոչ, օրենքով թող դնեին։ Հիմա դրված է սա։ Ոստիկանության գործը լավ ոչ ընդհանրապես, ոստիկանությունում հիմա քննարկում է տեղի ունենում։ Ընդհանրապես ոստիկանությունը կորցրել է վստահությունը իր նկատմամբ վերջին օրերի գործողություններով։ Դրա համար ես խնդրում եմ, պետք չի ընդհանրապես երկխոսության մեջ մտնել։ Ախպեր ջանով, բալիկ ջանով, արի քո հետ ես իմ ինչ անեմ։ Որ ես քո հետ խոսամ։ Դա ոստիկանի պահելաձև չի ընդհանրապես։ Եվ դրանք Խորհրդային միությունից մնացած ինչ-որ հիվանդություններ են, որ պետքա վերջ տա դրանց։ Մինչև այդ պետք չի ոստիկանի հետ ընդհանրապես խոսել, որովհետև դա արդեն տանում է լրիվ ուրիշ ուղղությամբ։ Այստեղ մենք բարոյական խրատների դասերի կարիք ընդհանրապես չունենք, ինչն է նորմալ, ինչը չէ։ Դուք պետք է օրենքը պահպանեք, որ նա հանրային զբոսայգին։ Հիմա դուք կատարում եք մի քանի անձանց շահով պայմանավորված քաղաքապետարանի որոշումը, որը վաղը մյուս օրը չեղյալ է համարվելու, և դուք մնալու է ձեր պահելաձևը այս Հայաստանի օրինապահ քաղաքացիների հանդեպ։ Մտածեք ինչ եք անում։ Նայեք, ես պահանջում եմ, որ մյուս անգամ ձեռքով չքաշեք։ Մի հատ էլ ասա, որ լավ ձայնագրվի։ Չէ, բայց ինքը ճիշտ բան է պահանջում, ինչի ձեզ դուր չի գալի։ Երբ որ դուք եք մեզանից բան պահանջում, դուք անմիջապես պահանջում եք, որ դա կատարվի, ինքն էլ իրավունք ունի պահանջի, որ դուք իրան ընդհանրապես չկպնեք ձեռքով։ Խորհուրդ էիք տալի դա։ Զարմանում, տենց հասարակ խորհուրդ եք տալի։ Գիտեք, հա, ձայնագրում խորհուրդ են տալի, ասում են մի քաշեք, ասում են թացով խփեիր, խորհուրդ էր։ Վերադասից խորհուրդ, ասում են մի քաշի, հա, ասում են սպասելի է։ Պարոն փոխգնդապետը ասում է մի քաշ, չքաշեիր, ոտքով խփեիր։ Մի քիչ գործ ունենան, չէ՞։ Հա։ Առաջինը օրենք իմացեք, նոր հետո բանալի։ Մի քիչ գրագիտություն։ Ոստիկանը կարող է պարկի մեր վրա, մենք ոչ մի բան չանենք։ Երազանքներ ունես, խնդրում եմ ուրիշ տեղ։ Դուք եք միշտ Մրսում եմ, նստել եմ սրա վրա։ Տրամադրեք ուրիշ բան, դրա վրա նստենք։ Դե կուրտկան կտրամադրեք, ես մրսում եմ։ Չէ։ Լավ տակ ես։ Բա ինչ կա։ Ես ուզում եմ երեխեք ունենամ հետո։ Դե ես չեմ ուզում սառեմ։ Անի, всё, մենք չենք խոսում։ Դե նստել եմ վրա չսառեմ։ Այդտեղ կա, աթոռ կա նստելու, գնա նստի աթոռի վրա։ Աթոռ չկա, մենք ստեղ ենք ուզում նստել, մենք ենք որոշում։ Էն էլ է սառը։ Տեսեք, սովորեք դա։ Լալա, լալա, վեր։ Ես եմ որոշում, ես որտեղ եմ նստում, ոչ ոք ինձ չի կարա։ Աթոռն էլ է սառը, երկաթից է։ Վեր, սպասեք, վեր։ Փափուկ բաներ։ Հանգիստ, ամեն ինչ նորմալ է։ Մենք նստել ենք վրանի վրա։ Ոչ մի հստակ Մեզ ասում են մի նստեք, հեսա։ Վրան ա, մենք Աման է, մեջը վրան է Մենք նստել։ ունենք, ինչ եք շնչներիս կանգնե։ Դուք իդեպ Բայանդուրին արգելում եք, որ մոտիկ կանգնենք։ Ինչ եք մեր հանգիստը խանգարում, ինչ եք մոտիկ այդքան կանգնել մեզ։ Ինձ հեռու կկանգնեք մի քիչ։ Բայանդուրի նման Տարածք եք ներխուժում։ Յա, запись արա։ Իմ անձնական տարածքը։ Ինձանից ինչ չի ծառայություն։ Բանոր ասում է, ուզում եմ երեխա ունենամ։ Ես երեխա ունեմ արդեն։ Բայց կարգի մարդուց, կարգի մարդուց, կարգի նմաններից։ Եվ մենք Մաշտոցի պուրակի համար պայքարող քաղաքացիներս ենք, սատարելու ենք նրանց։ Կարեն ջան, Կարեն ջան։ Մի րոպե, ինչ ա պատահել, մի րոպե, մի րոպե։ Ինչ եք ուզում, ինչ։ Երեխեք, մի րոպե, ինչ ա պատահել, ինչ ա։ Այսինքն ոստիկանը օժտված չի, հա, այն հատկությամբ, որ պիտի գաս, մտցնես քիթս կամերան, ինչի ա նկարում։ Ինչի հարցն է, իմ օրինական Այսինքն դու իրավունք ունես նկարելու, ինքը իրավունք չունի քեզ նկարելու։ Երկուստեք նկարում ես։ Ես հարցնում եմ ոստիկանը, որը պետք է ենթարկվի օրենքին, Մի հարցրել, սխալ ես հարցրել, հարցադրումը լավ չի ստացվում։ Անգրագետ հարցադրում է։ Ինչ օրենքի հիման վրա է արվում։ Ո՞ր օրենքի Ինչ օրենքի հիման վրա։ Որ օրենքի հիման վրա իրավունք չունեմ։ Ինչի պետք է օրենքը թույլ տա նրան նկարել կամ թույլ չտա նկարել։ Որովհետև սա Ինչա, քո սեփական տարածքն է մտել նկարում։ Քո սեփական տարածքն է նկարում։ Սա սեփական ավտոմեքենա է։ Օտար երկրի հողամասն է նկարում, հողասահմանն է նկարում։ Բա ի՞նչն է խանգարում։ Ճանապարհային ոստիկանությունը հարց ունի կամ պարեկային ոստիկանությունը հարց ունի, պետք է հիմքը ներկայացնի, թե ինչու է ոստիկանությունը գալիս նկարում։ Ոնց բառերի շարքը։ Օրենքը ասեք, ինչ օրենք։ Տարածքը նկարում է ամբողջ եւ ճիշտ ամ, քեզ էլ առաջ է զեկուցի, ծառայությունը սարքավորումներով եղավ։ Լավ է։ Ծառայությունը իրականացնում է։ Ինչ-ինչի համար։ Ամբողջ տարածքը նկարվում է, ամբողջ տարածքը նկարվում է, բոլոր մեքենաներն են նկարվում։ Բարը մի հատ արի, մի վայրկյան ես հիմա դուրս եմ գալի, մի րոպե էլի։ Մի հատ էս շտապ ուղարկեք ես հայտարարություն։ Թողեք ես ուղարկեմ։ Վահրամ, արի մի հատ նստի մեքենան, էս շտապ ուղարկես։ Ոնց կարելի է ասել։ Են մի րոպե, եկեք ժողովուրդ։ Մի րոպե, ես կուղարկեմ։ Մի րոպե, ինչ բան է, պարոն Մովսիսյան, մի րոպե։ Պատոն, հա։ Դուք ով եք, դուք ով եք։ Հայ, Նշան, որտեղի բնակիչ եք։ Այ երևի թե ձեռքդ հանես գրպանից, ոստիկան։ Հա, ոնց է։ Ինչ, ինչի Արական կուլտուրա է։ Հայ։ Բա Վահրամն ինչ անգել, ես իմ ինչ ցնցումների մեջ։ Խնդիրը նրա մեջ է Վահրամը։ Մի րոպե։ Կամերան ինչի ախտի մեջ Կամերան մտցել է սա ավտոյի մեջ։ Ձեռքը մտցել է ավտոյի մեջ ինքը։ Կամերա հան։ Ով, ես եմ մտել մեջ։ Հա, մտել եք նկարել։ Ինչի չի կարելի։ Հասկացա, նկարեք, ես Մեր ինչի չի, մեր Հայ, հետևով Ձեռքը ավտոյի մեջ մտել չի կարելի։ Մեքենան օգտագործելու դա քրեական Հրիորեն պատժվում է դա։ Ինչ է։ Եթե դուք իմաց չեք տալիս, որ նկարահանում եւ ձայնագրում եք իրան, դա հրիորեն պատժվում է։ Ոչ մի ոստիկան իրավունք չունի ասել ինչու եմ, ինչու եք նկարում, ասել լավ է։ Հանգիստ չի դեռ, բայց դուք իրավունք չունեք մոտենալ Դուք հիմա մի րոպե, եթե մի րոպե քրեական դատավարության օրենսգիրքը հանգիստ չի, մի րոպե հանգստացեք։ Հիմա դուք տեղափոխվեք, դիմացի մեքենան նկարեք, դե լավ իրավունք ունեք Դա դեռ չի Այդ վարորդը ձեզ պատասխանատու։ Դուք նստել եք ավտոմեքենայի մեջ, թափանալու։ Ոստիկանը մոտեցավ, ուշադիր լսեք։ Ոստիկանը մոտեցավ, սկսեց նկարել շատ մոտիկից։ Այսինքն անմիջապես ինքը դրանով արդեն հաստատեց, որ ինքը կասկածում է, Ցուցադրական նկարում անհասկանալի է։ Կասկածում է, Պարոն Ավագ։ Ուրեմն նույն հաջողությամբ ինքը դիմացի մեքենաները կարող է վարել։ Գնաց մոտեկանան Չէ, հարցերն է, որ քրեորեն պատժվում է դա, եթե դու տեղյակ չես պահում, ձայնագրել եւ նկարել։ Լավ եմ, լավ եմ անում, հարցեր կա եղել։ Այ ես Չի հասնում։ Պետք է եղել նկարել հարցեր։ Չէ, դու որ Ինչ գողական, դու գողական դու կարաս գնաս, ես չեմ կարող։ Լավ եմ անում, Քեզ թվում է դա։ Պատասխան կտաս խոսքերից։ Դուք եք խոսում դե։ Այսինքն ինչ նշանակում լավ Ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում։ Ինչ նշանակում լավ եմ Ինչ է նշանակում ոստիկանության աշխատողը այդպես մատ թափ տալով ու Որը ոչ մեկ ավտոյի մեջ ձեր պարոն Մելքոնյանի ասել ոչ մեկ իրավունք չունի ավտոյի մեջ նկարի։ Պարոն Մելքոնյանն ասել։ Ես քաղաքացի եմ, ես կարող եմ։ Պարոն Մելքոնյանը ձեր գնդապետը ասել է իրավունք չունեն ոչ մեկ ավտոյի մեջ որ ասել է ճիշտ է։ Եղիա, ինչի՞ չեք ենթարկում իր ասածին։ Ինչ որ ասել է ճիշտ է։ Ինչի՞ չեք ենթարկում իր ասածին։ Դու ով ես որ ես քեզ Չհասկացա։ Դու ով ես, դու ով ես։ Դու ով ես։ Արա քեզ է տապ է։ Ես Ներսիսյան Դու ով ես։ Դու ով ես։ Ներսիսյան Եղյան եմ։ Տենում ես որ քեզ է տապ է։ Ես էլ ինադու եմ դա անում որ դուք որ հասկանամ որ դա ձեզ է տապ է։ Արամ քեզ է տապ, քեզ է տապ է։ Քեզ է տապ է, որ ոստիկաններին կպնեն։ Իրանք օրենքով չեն գործում։ Քեզ է տապ է։ Օրենք։ Ասում եմ լավ եմ անում, նկարում եմ ավտոյի մեջ։ Մակարդակ, մակարդակի բացակայություն։ Եկա մի տեղափոխի ոստիկանաքննադատ դաշտ։ Եղա, դու մնա Պարոն Մելքոնյանը ասում է ոչ մեկ իրավունք չունի ցանկացած ավտոյի մեջ նկար, ինչի՞ դու մնա քո բնապահպանական գաղափարներով։ Հարցից չեք պատասխանում։ Էլի կանգնես ոստիկանների հետևից։ Չես կարա, եղա, չի Ես ոչ մեկի հետ չեմ ընկել։ Չէ, որովհետև մի եք ոստիկանների հետևից, ոստիկանաբորս եք կազմակերպել, չեք կարա։ Մի փորձեք մասսայական ոստիկաններին կարգի հրավիրել, իրանք շատ կարգի մեջ են, ու սահմանների մեջ, այդ դուք եք ձեր չափերն անցնում, ձեր վանկարկումներով։ Սեփական ավտոյի մեջ նկարում է, դա է ասում։ Երևի ունի այդ իրավունքը։ Այո, լավ է դες։ Հա, ունի։ Հարցեր կա, կբողոքարկես։ Կբողոքարկես։ Լսի, կբողոքարկես, ընկեր, լավ ես ճանաչում օրենքը։ Կբողոքարկես։ Դրա պատասխանն էլ կտա։ Մեկ այս դատարանը ոչ մի ձև չի բողոքարկում, ինչ եք խոսում։ Դե երևի աշկի տա երևի։ Հա, աշկի տա երևի։ Բա։